թեմից։ Պարոն Սիմոնյան, քանի որ պատասխանում եք, մի բան Քանի որ սա վերածեցիք, վաղը այնտեղ ավագանու նիստն է, մասնակցելու է վերջո Քաղաքացիական պայմանագրի ձեր ֆրակցիան նիստին, առաջադրվելու է Սարիկ Մինասյանը որպես քաղաքապետ։ Դրա մասին այնտեղի խմբակցությունը հայտարարություն կանի եւ իր որոշումը ձեզ կհայտնի։ Հա, եկեք բոլոր գաղտնիքները չբացենք։ Այսօր որոշումը կլինի ֆրակցիայի, Ասում իրանք կհայտնեն, ես ինչ, ես չեմ ուզում դրա մեջ մտնեմ եւ չեմ ուզում դրա հետ կապված հայտարարություն անեմ։ Պարոն Սիմոնյան, Իսկ ես այլ հարց եմ տալիս, ոչ Գյումրի հետ։ Ես այդ թեմայով ուրեմն, իսկ ընդունելի կլինի իշխանության, այնտեղի իշխող մեծամասնության համար, եթե ընդդիմադիր, օրինակ, ակնկալում եք, որ հնարավոր է ընդդիմադիր ձայներ տրվեն ձեր թեկնածուին, եթե առաջադրեք, օրինակ, մտածել, Չհասկացա, այսինքն ընդդիմությունը քվեարկի։ Կա այդպիսի սցենար կամ քննարկումներ եղել են, կարծում եմ, որ բոլոր փորձեք ստանալ ընդդիմադիրների ձայները։ Նման քննարկումներ չեն եղել, բայց ես կարծում եմ, որ տրամաբանական է, որ այն ուժը, որը որ ամենաշատ ձայներն է հավաքել, նաև քաղաքապետ ընտրի, իսկ այն մնացած տարբերակները ես չեմ կարծում, որ ժամանակի եւ իրականության մեջ աշխատող տարբերակներ են լինելու եւ դա կարծում եմ բացասական ազդեցություն կունենա Գյումրու հետ կապված բարեփոխումների, աշխատանքների, որովհետեւ այդ նմանատիպ չակերտավոր մեկ ժամյա, մեկ գիշերվա կոալիցիան չեմ կարծում, որ կկարողանա ապահովի բնականոն գործունեությունը, դա իմ կարծիքն է։ Իսկ աշխատանքը կառավարության հետ, եթե այնտեղ Վարդան Ես կառավարության հետ լավ եմ աշխատում, չգիտեմ։ Որպես Ես ասեմ Վարդան Ղուկասյանի մասին, ես իմ կարծիքը ասել եմ, իմ կարծիքը չի փոխվել։ Որ պետք է բանտում լիներ։ Ես իմ կարծիքը չեմ փոխում, ես կարծում եմ, որ իր տեղը, ճիշտ տեղը բանտն էր։ Ո՞ւմ եք մեղադրում, որ բանտում չի, ո՞վ է թերացել։ Բոլորիս։ Օրինակ, ինչ պետք է անել։ Ես քաղաքական գործիչ եմ, ես որևիցե բան չեմ կարող անել։ Դե բոլորիս, որովհետև երևի ինչ որ պահի, ինչ որ տեղ ամեն ինչ չէ, որ ճիշտ ենք արել, բայց նաև կան հարուցված գործեր և կարծում եմ ինչ որ ժամանակի ընթացքում այդ գործերը իրենց հանգրվանին կհասնեն։ Այդ ոնց է ստացվում, որ մնացածի հետ կապված, չէ, չեմ կարծում, որ դրա մասին ես է, որ պետք է հայտարարություններ անեմ։ Ես որ իմանայի ում են կալանավորում, շատ մարդկանց հետ կապված հետևություններ կանեի նախապես։ Սիմոնյան,